Donitz's. Weißt du, gar nicht, ob das nur das Zettel ist. Wie spät hier, Zettel ist auf der Zettel. Das ist nicht auf der Ես դիմում եմ իմ հորդորով, իմ ազգին, իմ հորդորը մեկն է, Մասիսարը ոչ մեկ չի կարա ինձանից տանել, Մասիսարը սինգոլը, մերը չի աշխարհագրական իմ ազգին, բայց որպես սինգոլ, իմ պապը ստորագրություն է տվում Մասիս Սարը, այսօրվանից իմ ստորագրությունը Մասիս Սարն է, ես դիմում եմ իմ ընկերներին, որոնք ճանաչում են ինձ, ես հասարակության մեջ սենց առաջի անգամ եմ դուրս գալը, ստիպված եմ, օջախ պահող տղե, սրբություն սիրող մարդիկ, իմ ազգ, խոնարհվում եմ ես սրբության առաջ, որով ապրել ենք ու պահել ենք, ու պտի պահենք մեր սրբությունը, սրբազան մարդը առաջ ընկած գնումը, թուրքը նայումը, հետևից գնացող չկա, ես խնդրում եմ ձեզ իմ ազգ, հինոնոր մի արեք, ոչ մեկ ստեղ գտնվողներից առավել չի տունը նստածներից, իրանք էլ ունեն ինքնասիրություն, մոլորության մեջ են, մենք շուտ ենք դուրս եկել, ստեղ, մենք թասիբով ազգ ենք, ես խոնարհում եմ իմ պապերի ժառանգության առաջ, ասում եմ մի բան, երեք բան ավելի շուտ, աստված, ծնող ու հայրենիք, աստված, ծնով ու հայրենիք, եկեք մերնեց ես սրտին, ես որակարգը հայլ սա արել են, որպիսի դուք չգակ, հին ու նորը, սա հին ասան նորը ասա, մենք չպտի բաժան ընլենք, մենք պտի ընլենք միաբան, ով որ Նիկոլականա, բայց սրտի մեջ Մասիս Սար ունի թոգաստեր, ով ուզում արնի Մասիս Սար, ով սրտի մեջ ունի, թոգաստ է, խնդրում եմ ձեզ, եկեք ստե, գներ եք ինձ հազար անգամ, ես չէի կարավում, շնորհակալություն, ապրեք։